Էլ Կլասիկո, այսօր մրցում են երկու հավերժ մրցակիցներ։ Samsung Galaxy S25 Ultra-ն ընդդեմ iPhone 16 Pro Max-ի։ Ժամանակակից սմարթֆոններում ամենակարևորը տեսախցիկներն են։ 200 մեգապիքսել տեսախցիկ Samsung Galaxy S25 Ultra-ում և 48 մեգապիքսել տեսախցիկ iPhone 16 Pro Max-ում։ Samsung-ի հիմնական առավելությունը 100x թվային զումն է, որը պահպանվել է նաև Samsung Galaxy S25 Ultra-ում։ iPhone-ում առավելագույն զումը 25x է։ Կարծում եմ, բոլորիդ համար էլ պարզ դարձավ, որ զումի պարագայում Samsung-ն առաջատար է։ Փորձարկենք նաև վիդեոնկարահանման ստաբիլիզացիան։ Samsung-ում ֆունկցիան կոչվում է Super Steady Video, իսկ iPhone-ում Action Mode։ Երկու սմարթֆոնների ստաբիլիզացիաներն էլ շատ ուժեղ են։ Այս սմարթֆոններով կմոռանաք ստաբիլիզատորից օգտվելու մասին։ Իսկ համեմատությունն իրականում շատ բարդ բան է։ Այստեղ առաջին պլան է գալիս այն հանգամանքը, թե որ բրենդի սիրահար ես դու և ինչի համար է քեզ պետք տվյալ սմարթֆոնը։ Գրեք մեկնաբանություններում, թե որ սմարթֆոնը ձեզ ավելի դուր եկավ։